2022 թվականը նոր իղձերով, ցանկություններով ու նորանոր ակնկալիքների սպասումով դիմավորում են ողջ հասարակությունը։ Մեր երկիր թևակոխեց այն անակնկալներով ու նորանոր գույներով։ Այն մեծ տոնախմբությամբ նշվեց դեկտեմբերի 31-ի գիշերը։ Այսօր նշում են 5 տոմարով, այսինքն հունվարի 13-ին։ Ամենաերջանիկ պահեր ապրում են երեխաները։ Ձմեռպապն ու Ձյունանուշն են նրանց հեքիաթի ամենասպասված հյուրերը։ Իսկ այն անակնկալը, որը պիտի դուրս գա ձմեռպապիկի նվիրած տոպրակից, ամենաուրախալին ու ամենաթանկ նվերն է։ Ամանորյա գիշերը իրենց շնորհավորական ելույթով հանդես եկան Վրաստանի խորհրդարանի պատգամավոր Սմբատ Գյուրեղյանը, Նինոս Մինդայի Սակրեբուլոյի նախագահ Վահան Արոյանը և Նինոս Մինդայի քաղաքապետ Անիվարդ Մոսոյանը։ Ջուն, Նինոս Մինդացիներ ջան, ողջույն, տրամադրությունները ո՞նց է, ինչո՞ւ այսպես լուրջ եք։ Սիրելի Նինոս Մինդացիներ ջան, բարի երեկո, մաղթում եմ բարձր տրամադրություն։ Մենք ամսի 25-ին չնայած, որ անցկացրիք մի գրանդիոզ միջոցառում նվիրված ամանորին, բայց ինչպես որ խոստացել էինք, այսօր մեր ավանդական էլի հավաքույտն է։ Առանց շնորհավորանքների իհարկե մեր միջոցառումը չի կայանալու, այսօր ինչպես նշեց ընկեր Գուրեղյանը, այն անցած միջոցառման լուրջ բաների մասին շատ չենք խոսելու, որպեսզի չասպեսած լարվենք։ Արդյոք ծոկտվելով ես նույնպես շնորհավորում եմ, գալիք, չնայած մի քանի ժամ է մնացել, կարելի ասել շնորհավոր նոր տարի, սիրելի երեխաներ, ծնողներ, երիտասարդներ, հայրիկներ, մայրիկներ, եթե պապիկ, տատիկ եկա իրենց էլ, ես մի բան ուզեմ ասել, որ նոր տարին ջեմ դիմավորելը շատ կարևոր է, որովհետև անկախ ամեն ինչից մենք անցած տարի, ու ամեն տարին, որ ասում են համփոփելի լինում, միշտ լիքը պրոբլեմների մասին ենք մտածում, բայց եկեք այս նոր տարում թողնենք այդ խնդիրները, մտածենք շատ պոզիտիվ լավ բաների մասին։ Այսօր մեր ամենամեծ կյանքի գրավական այս փոքրիկներն են։ Ես նոր տարին փոքրուց շատ եմ սիրել, մինչև հիմա ինձ համոզելը դժվար է, որ ձմեռպապ չկա, կոկս կանգնածը դինամիկ չկա, ծափարեք։ Ես ցանկանում եմ նոր տարին լինի երջանկության, խաղաղության, առողջության, ամենայն լիքը լավ բաների տարի։ Մեր առօրյայում միշտ պակասում է լավատեսությունը, սիրելի Նինոս Մինդացիներ։ Մեր առօրյայում պակասում է ջերմությունը, մեր առօրյայում պակասում է ամենակարևորը առողջությունը, որ այսօր բոլորիս համար շատ կարևոր է։ Ես ցանկանում եմ գալիք տարում այս երեք գրավականը կյանքի կենսական շատ կարևոր պայմանները թող բոլորիս համար լինի։ Եվ ամենակարևորը, փոքրիկներին մաղթում եմ ջերմություն ծնողների կողմից և հակառակը թող իրենցից էլ ստանան ծնողները։ Մաղթելով բոլորին երջանկություն, առողջություն ու հաջողություններով լի տարի։ Շնորհավոր ամանոր ու Սուրբ Ծնունդ, թող այս տարին բերի խաղաղություն ու երջանկություն, մանուկների երազանքի հեքիաթը դառնա իրականություն ու լույսերով լցնի ողջ աշխարհը։ Սիրելի ժողովուրդներ, շնորհավոր նոր տարի, ու ծնունդ։